Մոգեսալմեմիտ մեկոբրվով, թես մոմամ զատև չիսկեիք, ստխոբիս գարեշը, չուն ամիսպիս տաք չիրտեպա, 500 գրամի կրեմ ուղելի, 500 գրամի ոզոտ 15% իանի նաղեբի, 140 գրամի նիկոզի, 200 գրամի պինիկի, 300 գրամի մոծվի, էրդի լիմոնիս ծույնի, դա տաք չիրտեպա, շակրիս վանիլի, ասեղ շակրիս պուդրա, ժելատինի, դվան։ Մե մովիխմար կոմպանի է ուջախորիս ծարմոյված, ռոմելի ծարիս կարդուլի, նատուրալորի, ավուս կոմպորտուլի շեպուտվատար, աս թավարետ արիս զալիան արոմատուլի։ Իրվոլ ուրիշունը դավով լենդերոց, նիգոզի դա պինիկի բազիստույիս, Արգատ չում կատավանածիլ այդ պորմազը շեմին ախոտմացիվարշիրով արգատ կացիվտես դե կամակրտես։ Ախա ոմ զատոտ կրեմի, գատ կուպոտ կրեմ կրեմի։ Ախա դավումատոտ նաղևի։ Ակ արգատ շակրիս խնելի ասոցի գրամը։ Ախա շեմին ախոտ մացի վարշի, մինիմում 4-5 սատիտ, մագրամ կարգի իկնեմատու գավաճատետ թելի գամիտ։ Ոզախուտ գրամ ժելատինս, ավասխատ էրդի ճեկաց ալի, հած ամավադուղը թրոմ կարգատ կարիցնաս։ Մոծ դավակարոտ, սամ Շելատ ինից ամատուղտա, դա ախտո կատավիտան մոցթան։ Ախտա դավոլոտոտ շելատ ինից դա մոցույս կացի է, բասրամ շենտեք մովասխատ զեմոտան չույն չիսկեիքս։ Դա ասրուլեց չիսկեիքից նոնձադեպա։ Մոցույս դա շելատ ինից մասա կատավասխի զեմոտան, � Tá bom, só se calma, por favor.